Հայաստան Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին նախագիծը եւ այս նախագիծը քանի որ արդեն երկրորդ ընթերցմամբ է ներկայացվում, առաջին ավելի հակեր կանդադառնամ կետերին հիմնական առաջին կետով նշեմ որ փոփոխությունը մեծ այն էր որ օրենքում թվարկված անվանացանկերը ընկերությունների մենք հանում ենք եւ արդեն կառավարության ենք համապատասխան իրավասություն ընձեռում ցանկեր հաստատելու համապատասխան մասանուններ իրականացնելու համար սակայն միաժամանակ նաեւ ամրագրում ենք որ մետաղական հանքակար արդյունանող ընկերություններից պարտադիր այդ մասանումները իրականացվում են երկրորդ կարևոր փոփոխությունը այն է որ փաստացի վճարված գումարից ենք այսուհետ հաշվարկանելու այս տեխնիկական մեթոդական խնդրի պատճառով մենք երկու տարի չենք կարողանում համայնքների մասանումներ անել եւ ՊԵԿ գործընկերների հետ այս լուծումը տալով այսուհետ կկարողանանք այդ մասանումները իրականացնել երրորդ փոփոխությամբ մենք առաջարկում ենք համապատասխան համայնքների ցանկի կազմումը եւ համայնքների միջև բաշխումը կառավարության կողմից հաստատել չափորոշիչներով եւ համապատասխան շրջակայքի նախարարությունը կհաստատի եւ վերջին խումբ փոփոխությամբ առաջարկում ենք ավելացնել տեղական ժողովրդավարության նպաստող այդ հաշվետվողականության մեխանիզմները։ Սա հակերտ հիշեցնեմ եւ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում պարզապես մենք ավելացրել ենք մի շարք հարցադրումներից ելնելով ավելացրինք այն հատվածը, որ վնասակար ազդեցություն ունեցող կարող համայնքների ցանկը նույնպես պետք է շրջակա միջավայրի նախարարությունը սահմանի եւ դա իրականացվի կառավարության կողմից ամավա շափորոշներով։ Ընդհանուր առմամբ հակերջ սա էր նախագիծը այսօրվա եւ եթե թույլ կտաք այս նախագծից շեղվեմ մեկ այլ բոլորիս հուզող հարցադրումով համավարակի հետ կապված, ուղղակի մի պարզ արձանագրեմ, որ հենց այսօր հենց այս պահին տեղի ունենում իմ շատ հարազատ մարդու հուղարկավորությանը, որին անգամ մասնակցելու հնարավորություն չունեմ։ Ու այդ ամեն տեղի ունենում համավարակի պատճառով։ Այն, որ այստեղից հայտարարվում, դա միայն մեկ նպատակ ունի, այդ ամենը ավելի աչալրջության տանել մեր հասարակությանը։ Համավարակի անտեսանելի շղթայով կապված ենք բոլորս։ Եթե ես չեմ վարակվի կամ կվարակվեմ կամ իմ կողքինին կվարակեմ, ես չգիտեմ, թե շղթայի վերջում ինչ լուսավոր մարդ կանգնած, ով դա չի հաղթահարի։ Ու դրա համար խնդրում եմ պարզապես, որ բոլորս հերոսանանք այս հասարակության մեջ։ Ու այդ հերոսացումը պետք չի ակնկալել որևէ ինքնազոհությամբ կամ պետք չի ինքնուր պատասխանատվություն սպասելով լուծումներ գտնել։ Այդ հերոսանալը պետք է լինի մի ձևով համազգային հոգատարության բոլորի հանդեպ։ Համազգային հոգատարություն անգամ նրանց հանդեպ ու դուք չեք ճանաչում ու երբեք չեք էլ տեսել, որովհետև այդ շղթան կարող է նման մարդկանց տանել։ Եվ պարզապես կոչ եմ անում հերոսանել։ Մինչև մեկ շաբաթ առաջ ինձ համար բոլոր բժիշկներն էին հերոսներ առաջին հերթին։ Հիմա հասկանում եմ, որ հերոսներ են բոլոր այն հայրենակիցները, ովքեր որ այդ բժիշկների համար գործ չեն ավելացնում, ովքեր որ մյուսներին վտանգի չեն ներկայացնում։ Խնդրում եմ հերոսանալ եւ խնդրում եմ այս ժամանակը, որը որ մենք կանցնենք, բոլորով իհարկե, ուկական ավելի լուսավոր օրեր ու մենք կրկնակի ջանքեր կթափենք իհարկե մեր նախկին նպատակներին հասնելու համար, որովհետեւ դեռևս պետք է վերականգնենք այն իրավիճակը, որում կանք, սակայն մի բան անդառնալիա լինելու այն մարդկանց կորուստը, որոնք որ այս ընթացքում կկորեն։ Դրա համար միակ պատվաստանյութը համազգային հոգատարությունն է, պարզապես տարական կանոնների պահպանումը, որովհետեւ նման դեպքեր լինում են այդ կանոնների խախտման պատճառով։ Ներողություն եմ խնդրում թեմայի չեղվելու համար և շնորհակալություն լսելու համար։